Գերեզմանափորները ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ուրբաթ օրը ստանալով կարևոր հաղորդագրություն, որը ճշտված է, և մեր մարդը, որը չի ցանկացել ցանկացած հարցով լինել խորհրդակցության ժամանակ, և այժմ ցանկացած նորություններ անպայման նա կլինի այնտեղ, և կհայտնենք ձեզ, թե որտեղ է պետք լինի և ինչ, դա այդքան էլ կարևոր չէ։ Հիտլեր և Պուտին ինչի համար նույն իրավիճակում դրեցին անգլոսաքսերը Հիտլերին և Պուտինին? Եթե մենք դիտարկում ենք երկուսին էլ բոլոր կողմերից, ապա երկուսն էլ մեկուսացված և երկիրը քանդող, ավիրող, միևնույն ժամանակ աշխարհի որևէ մի մաս ավիրող հանցագործներ են հանդիսանում. Ինչպես նշել եմ, շատ մոտ մեկ տարի առաջ և ավելի վաղ ֆիլմերում, Հիտլերը իր ընկերուհուն պատուհանի ցած գցեց, վերցրեց Էվա Բրաունին, որը նույնպես անգլիական լրտես է եղել, որը ֆոտոնկարիչ էր, և Հիտլերը իր հրահանգները Գեստապոյի և գերմանական բոլոր հետախուզությունները, որպեսզի նրան չկարողանան գտնել, թե ինքը իրականում ով է, Էվա Բրաունը կատարում էր ֆոտոներ, սիրում էր դուրս գալ փողոցներ, ծաղիկներ, փողոցներ, տներ նկարել, և այդպիսով պայմանավորված ժամին, պայմանավորված տեղում, կոդավորված արդեն ունեին, և Հիտլերը նայելով նկարները հասկանում էր, թե որտեղ պետք է հարձակվի, որտեղ ինչ գործողություն պետք է կատարի, որտեղ ինչպես պետք է կատարի այդ գործողությունը, և այդպիսով գերմանացիք չկարողացան գտնել և վնասազերծել, որ Հիտլերը անգլիական լրտես։ Եվ երկրորդ համաշխարհային պատերազմի նպատակն էր կրճատել աշխարհի բնակչությունը, ստեղծել նոր միավորումներ, սոցմիավորումը և կապիտալիստական միավորումը, վերցնելով Ռուսաստանի ձեռքը նաև եվրոպական շատ երկրներ, ինչպես նաև Գերմանիայի մի մասը, այդպիսով հետ գցել անգլոսաքսերից գիտատեխնիկական առաջընթացում, միևնույն ժամանակ աշխարհի ամենազարգացած երկրներից մեկը Սովետական Միությունը, նրա բոլոր գաղտնիքները Ստալինի, Խրուշչովի, Բրեժնևի միջոցով հայտնվում էր անգլոսաքսերին, այսինքն հիմարի նման Սովետական Միության ժողովուրդը աշխատել է այդ ժամանակ։ Եվ միևնույն ժամանակ, ինչպես Հիտլերը կրճատեց բնակչությանը Եվրասիայի, այնպես նույնպես դա կատարում է նաև Պուտինը։ Եվ այստեղ ինչ են Պուտինին մեջ բերել այս կարգավիճակով, և ինչ է նա հանդիսանում գերեզմանափոր, և ում գերեզմանափորն է նա հանդիսանում։ Որպեսի Պուտինը շատ լավ կատարի իր հրահանգները, նախ պետք էր Սովետական Միության քանդելուց հետո ինչ-որ որոշ չափով նաև առաջընթաց ունենալ ինքնաթիռ ռակետաշինության մեջ, որից հետո այս թվականներին արդեն, 20-25 թվականներին, Ռուսաստանը բոլորովին տապալվի։ Եվ ինչի համար շատ արագ ձևով Պուտին Լավրով ծրագիրը, որպիսի կատարվի, սկսեցին մեջ բերել Արցախյան հարցը և Արցախը հանձնել
ադրբեջանցիներին միևնույն ժամանակ վախ ու սարսափի մեջ թողնելով Հայաստանը, որ Թուրքիան ու Ադրբեջանը այժմ կհոշոտեն Հայաստանը. Ինչպես Հիտլերն էր եվրեներին այդ ժամանակները Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հալածում, որպեսզի նույնպես հալածվեն հայերը. Եթե մենք դիտում ենք Սալավյովի ծրագիրը և Պուտինի ամենամոտ կանգնած մարդիկ, դուրս է գալիս դրանք բոլորը մեծամասնությամբ հայեր են. Այն մասում, որտեղ պետք է խայտառակեն իրենց և խայտառակեն նաև Ռուսաստանը, այդ մասում հայեր են, իսկ այն մասում, որտեղ խոշոր գումարներ պետք է հապշտակվի տարբեր ազգություններին։ Ինչի համար եմ դա շեշտում? Դա շեշտում եմ նրա համար, որ Մարգարիտա Սիմոնյանը, Շահնազարովը, Բաղդասարովը, Կուրգենյանի թոռը և Լավրովը, նրանք ծառայում են Պուտինյան այն ճյուղում, որտեղ խայտառակում են հայ ազգին, միևնույն ժամանակ խայտառակում են նաև Ռուսաստանը աշխարհի առաջ, կատարում է հատուկ Պուտինի ծրագրով, որպեսզի նաև այստեղ հայերը ընկնեն աշխարհի աչքից, դա միայն այդ նպատակով, ինչպես նաև ավիակոնստրուկտոր Պողոսյանը և այլն կան մարդիկ, որոնք դեր հլդու հնազանդ ծառայում են Պուտինին, բայց Արցախյան հարցը ինչի 20 թվականին կատարվեց և 2 տարի հայ ազգի աչքերը բացվեց, որ Պուտինյանը Ռուսաստանը և ընդհանրապես Ռուսաստանը չեն կարող լինել Հայաստանի համար հենակետ կամ բարեկամ։ Եվ այսօր նույնպես այս բոլոր սրիկաները Սալավյովի այդ հաղորդման ժամանակ և նույնը այս ոչխարը, Ղարաբաղցի այս ոչխարը, ինչպես նաև մյուս Ղարաբաղյան ոչխարները, մինչև վերջ ծառայում են այն ռեժիմին, որը ոչնչացնում է Հայաստանը։ Եվ որ Պուտինին նախապատրաստում էին Գերմանիայում, որպես անգլիական լրտես, Պուտինը այդ ժամանակ լավ հասկանում էր և նրան նախապատրաստել էին, որ ինչպես Հիտլերը հրեաներին է շահագործել Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, այստեղ էլ Պուտինը, քանի որ հրեաները փախան և երկրորդ անգամ, քանի որ կար Իսրայելը, հնարավոր չէ Ռուսաստանը հրեաներին օգտագործել, ինչպես օգտագործում է այս սրիկաներին, որոնց ցուցադրել եմ այստեղ, այդ ճանապարհով վարկաբեկել, ոչնչացնել հայ ազգը և Ռուսաստանում, և միևնույն ժամանակ Հայաստանում բնաջնջել, որպեսզի հայ ազգը ընդհանրապես վերանա աշխարհի երեսից։ Անգլոսաքսերի նպատակն էր հետ գցել հայերին, քանի որ ցանկացած պահի հայերը կարող են նույնպես գիտատեխնիկական խոշոր առաջընթաց ունենալ, թեկուզ չունենալով այն տեխնոլոգիաները, որը նրանք ունեն, բայց ամենայն դեպս գլխում ունենալ այդ ամեն միտքը, թե ինչը ինչպես ոնց կատարել, դրա համար պետք էր բոլորին դարձնել տաշի տուշի անողներ, աստվալ փրողներ և այլն։ Եվ հենց այդպես էլ Պուտինի հրահանգով Լևոն Տեր-Պետրոսյան, Ելցին Պուտին, Լևոն Տեր-Պետրոսյան, Կոչվածը, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան այդ ամենը հլու հնազանդ կատարում են։ Եվ Արցախյան պատերազմի, այստեղ ուշադիր լսեք, Արցախյան պատերազմի հիմնական նպատակը նա էր ոչ թե միայն Հայաստանը տանել և թաղել, ապա նաև Ռուսաստան կոչվածը, որը պետք է բաժանվի մասերի։ Նպատակը որն էր, և Պուտինը և անգլոսաքսերը լավ էլ գիտեն,
որ ռուսական փաստաթղթերով հազարամյակներ այնտեղ ապրած հայերը, որոնք հայ ազգի ամենամեծ ծառաներից են հանդիսանում և ծառայում են միայն ազգին, ազգի բարոյության համար, ոչ թե ինչպես Պողոսյանն է, Ասլանովիչը, որը հլուհնազանդ Պուտինի աջթևն է, ինչպես բոլոր այս սրիկաները, և նույնը Պուտինը ինչի վերցրեց այս աղջկան երկրորդ ամուսնություն, դա էլ նախորդ ֆիլմերում խոսվել է. Եվ նպատակը որն էր, որպիսի ես այստեղ ներկայացնում եմ ամենագլխավորներին, 43 ռուսահայ խոշոր կարգի գիտական, գիտատեխնիկական աշխատող սապոդաժե է ենթարկել Պուտինին. Ինչն էր նպատակը Պուտինի, որպիսի նաև գահավիժվի ռուսական զենքի և այն տեսակների ոչնչացումը, որով Ռուսաստանը հնարավոր էր հարձակվել և պաշտպանել. Սա ոչ թե կատարել են այս 43 կամ նաև այն մի քանի հազար հայ գիտատեխնիկական աշխատողները, այլ հենց Պուտինն է ստիպել, որպեսզի նրանք գնան այդ քայլին, իսկ Պուտինը ստիպել է նրանց գնալ այդ քայլին, որպեսզի Ռուսաստանը արագ վերանա, որ իբր Շայգուն չի ռազմական գործարաններին վարձատրել նորմալ զենք ստանալ կամ մեղքը գցել սրա նրա վրա կամ այս գործարանը այսպիսի զենքի արտադրել, որը արդեն հնացված է և այլն, ոչ, ամենանորագույն զենքերը նրանք կարող էին արտադրել և նույնիսկ նմուշներ իրենք իրենց համար ունեն, բայց չեն կատարում և սապոդաժե են ենթարկում այդ Պուտինին նրա համար, քանի որ նա դավաճանեց հայ ազգին, իսկ ինչպես Հիտլերը դավաճանեց հրեաներին, ինքը ծագումով նաև հրեա, դա էլ պատահական երևույթ չէր, իբր հրեաները չտվեցին գումար նրան գործարաններ կառուցելու և այլն, այստեղ էլ Պուտինը ունի մի նաև խիտրի քայլ, ինչի համար, երբ որ նրան հարց են տվել, ինչի համար Հայաստանին այդ իրավիճակի մեջ գցեց, քանի որ Հայաստանը հանդիսանում էր միակ գործընկերը հարավային մասում Կովկաս։ Եվ Պուտինի պատասխանը եղել է այսպիսին. Մենք միայն ցանկացանք այդ գրավյալ 7 շրջանները տալ, Արցախը թողնել Լաչինի միջանցքով, ստելով ինքը, որպեսզի նաև իրականը ռուսներից պաշտպանվի։ Եվ այժմ մտնելով իր խուցը, Պուտինը ոչ ոքի չի ենթարկում և ամբողջ ուժային համակարգով ոչնչացնում է ոչ միայն Ռուսաստանը, նաև Հայաստանը այդ բունկերից. Դրա համար այն, ինչը կատարվում է Հայաստանում, դա նաև ներքին թշնամիների կատարածն է, եթե ներսում չունենա թշնամիներ, դրսից չի կարող այդ գործողությունները կատարել այդպես սահուն ձևով կամ 44 օրյա պատերազմ։ Եվ սրանց աշխատավարձները մոտավորապես ամեն մեկինը 1-ից 5, սրանը 12-13 միլիոն դոլար է եղել, ոչ ավելի, և դրա համար վաճառեցին հայրենիքը, սա էլ պնդելով, որ ինչ-որ կապ ունի հայերի հետ առանց ամաչելու։
Ինչի համար այս բոլորը ասեցի. Պուտինը լինելով անգլիական լրտես, նա պետք է պատճառ գտներ, որպիսի սահուն ձևով Ռուսաստանը քանդվի, և դրա համար նախ Արցախը հանձնեց 7 շրջաններով Ադրբեջանին, այսօր էլ թշնամություն հայերի և ադրբեջանցիների, հայերի և ռուսների միջև ստեղծեց Պուտինը նրա համար, որպիսի ուկրաինական այս պատերազմում հայ և գիտատեխնիկական աշխատողները և գեներալիտետը որպիսի ամեն ինչ չիքի վերացնեն Ռուսաստան։ Ահա թե ինչի համար են դրվում լրտեսները և լրտեսները ինչպես են կատարում այն ամենը, որպիսի սահուն ձևով չհասկացվել, թե իրենք ովքեր են։ Այս ֆիլմը պատրաստվել է ոչ դրա համար, այժմ մասոնական արևելյան թևում, ինչպես մենք գիտենք, դեռ շատ վաղուց, Կորլևոնն է այնտեղ եղել, և վերջերս այնտեղ հայտնվել է նաև Նիկոլը, որը գտնվում է Ստամբուլում, և դրա անդամ է նաև Էրդողանը, և թուրք մի քանի հոգի, որոնց, եթե ասեմ էլ չեք ճանաչի, թե ովքեր են նրանք։ Հարցը ինչում է կայանում։ Երբ որ Մեղրի հարցը և Ադրբեջանի վերջին հարցակումները այդ ուղղությամբ կրակոցներ և այլն, ուրբաթ օրը արտահերթ հաշվետվություն փակ դռների առաջ, Բլինտոնը հայտարարում է, որ Թուրքիայի նախ Էրդողանի հետո Չավուշօղլու հետ ունեցած հեռախ խոսազրույցից նա փորձել է հենց ինքը հասկանալ այդ ամենը, ունենալով այդ երկու հեռախոսազրույցները, պարզ դարձավ, որ Նիկոլ Ասլան Օղլին նույնինքը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, համաձայնվել մասոնական արևելյան թևի հանդեսի ժամանակ, երբ Ասկյարովը դիմել է Նիկոլ Ասլան Օղլուն հանուն եղբայրության և հարատևության հանուն մասոնության արևելյան թևի գաղափարների, առաջարկում եմ նախ Զանգեզուրը նվիրել մասոնական արևելյան թևի քո հավերժ եղբայրներին, հետո Հայաստանի Հանրապետություն։ Բլինտոնի պահանջն է եղել հանգիստ թողնել Զանգեզուրն ու Հայաստանի Հանրապետությունը, Թուրքիային, և ստացել այսպիսի պատասխան, այս պատասխանի մասին նույնպես ԱՄՆ-ի դեսպանատուն է անմիջապես դիմել բացադրությամբ, որ ով է այս մարդը և ինչ է այսպիսի բաներ կատարվում, այնտեղից հաստատվել է, որ այն ամենը, ինչ արտասանել են թուրքերը, այդ ամենը ճշմարտություն է, և մենք ասել ենք, որ պետք է Հայաստանի կառավարությունը փոխվի։ Բլինտոն այդտեղ շեշտել է, որ մենք միշտ մտածել ենք, որ հայերը ռուսամետ են, քանի որ մեծ մասամբ հայերը աշխատում են Ռուսաստանում, այնտեղ ունեն կառավարություններ քան այլ երկրներում, և կցանկանային Ռուսաստանի հետ, և այդտեղ դեսպանատնի շեշտել են, որ լավ ուսումնասիրելով դեռ 94-97 թվականներին այդ երիտասարդին Նիկոլ Փաշինյան կոչվածին, նրանք համոզված են եղել, որ նա վերջնական կատարելու է Թուրքիայի պահանջները, ոչ թե Ռուսաստանի կամ ԱՄՆ-ի պահանջները, դրա համար խուսափում է ցանկացած միջոցներից, որպիսի օգնության կամ կապի մեջ լինի ԱՄՆ-ի, Եվրոմիության կամ թեկուս հենց Ռուսաստանի հետ։ Ռուսաստան նրան հրավիրելու ժամանակ նա իբր լսում է ամեն ինչ, հետո ձևացնում, որ լավ չի հասկացել, կատարելով մասամբ ռուսների պահանջները, բայց հիմնականում նա ծառայում է Թուրքիային։
Այս ամենը հաստատված ուղարկվել է մեզ և ուրբաթորը ես ստանալով այսօր ներկայացնում եմ հայ ազգին. Ճշմարտություն. Նույն հարցի շուրջ կասկածների մեջ գտնվելով Բլինտոնը և չհասկանալով, թե իրականում ինչպես կարելի է այդպիսի քայլերի գնալ, զանգահարում են նաև Պուտինին, հարցազրույց, որի կրճատ տեսքը հայտնում եմ ձեզ Պուտինի պատասխանը. Նույն հարցի շուրջը Պուտինի հետ ունեցած հեռախոսազանգի ընթացքում Պուտինը պատասխանում է. Նիկոլ Վովայևիչը ընտրվել է վարչապետ Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության կողմից և մենք անզոր ենք այդ որոշմանը դեմ կանգնել։ Սա քաղաքական Պուտինի պատասխանը կոնկրետ և չընդարձակվելու ձևով արտահայտվել է, որը նույնպես չի բխում մեր շահերից։ Իրոք նաք նույնպես ռուսները Նիկոլից դժգոհ են, որ հլու հնազան չի կատարում նաև իրենց հրահանգները, այլ գումարներ ստանալով և մասոն լինելով կատարում է Թուրքիա-Ադրբեջանի հրահանգները։ Սա խոսում է այդ մասին։ Մենք վաղուց էինք նկատել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ուղղվածություն ունի թուրքական աշխարհը, քան ռուսական կամ ամերիկյան։ Այս հեռախոսազրույցը մի քիչ ավելի երկար է տեղի ունեցել մեր հարցի շուրջ, որը կոնկրետ կարճ ներկայացել եմ ձեզ, թե իրականում ինչպիսի հարցազրույց է տեղի ունեցել և պատասխանը պարզ է, թե ինչ պետք է պատասխաներ Պուտինը։ Բայց այստեղ հաշվետվության ժամանակ Բլինտոնը շեշտում է, որ Պուտինը նույնպես դժգոհ է Նիկոլից, քանի որ Հայաստանում շեղվածություն կա դեպի Թուրքիան, քան Ռուսաստան ԱՄՆ-ը, շեշտելով, որ միգուցե Պուտինը մտածել է, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ լինելով Նիկոլը ուղղվածություն ունի դեպի ԱՄՆ-ը, և այդ ժամանակ Բլինտոնը Պուտինին պատասխանել է, որ Նիկոլը իրենց ոչ մի առաջարկներն է չի ընդունում, նա միայն ձևականորեն է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կապերը պաշտպանում, իսկ ազնվություն կլինի նաև, որ պարոն Պուտինը պատասխանի, թե Ռուսաստանի հետ ինչպիսի կապի մեջ է Նիկոլ Փաշինյանը։ Այստեղ ոչ թե գնացել է Զանգեզուրի հարցը, թե իրականում այս մարդը ով է, Պուտինը ում է նշանակել, կամ Պուտինն է նշանակել, կամ Պուտինին երաշխավորողներն են նշանակել այս մարդում, որը շեղվել է բոլոր ուղղություններից և գնում է իր ընտրյալ ուղղությունով, որը չի բխում այդ երկու երկրների շահերից։ Երբ որ ես դեռ 2019 թվականների ֆիլմերում 18 նշում էի, որ Նիկոլը պետք է, կամ հենց Նիկոլին իբր Սերժը ձերբակալեց, հետո բաց թողեց, որ Նիկոլը դա ծրագիր է Լևոնյան, որը պետք է հասնի Արցախը և ոչ միայն Արցախը, նույնիսկ քարկոծում էիք այս էջը։ Հետագայում բոլորը տել հասկացան։ Հիմա Նիկոլի կատարածը, ինչը Նիկոլը կատարում է, դա հասկանալի է ինձ, դա ձեզ հասկանալի չի նրա համար, քանի որ Նիկոլը
ունի իր ուղղվածությունը եւ Նիկոլի համար նշանակություն չունի, հայ ազգ նշանակություն չունի նույնիսկ ամբողջ երկրագունդ կամ մարդկություն, նա հանուն իր շահի, իր անվտանգության կարող է ամեն ինչ ոտնատակ տալ եւ ոչնչացնել։ Թեպետ այս մարդիկ, այս նկարում գտնվող մարդիկ ավելի խելացի, ավելի զգուշ են, թե Պուտինը շատ խելացի է կատարում 21-րդ դարում իր լրտեսական ծրագիրը, քան Նիկոլն է կատարում։ Իսկ Նիկոլի կատարածը արդեն դա կարելի ասել գրեհիկ, երևացող, ճչացող գործողությունները, և հայ ազգը պետք է անմիջապես Նիկոլին վերասրած լինել դեր սրանից շատ վաղուց։ Այժմ խոսենք Բևերի համար դրամահավաքը։ Նիկոլի Աննայի շորտիկները, տրուսիկ եք ասում ինչ, անդրավարտիկները շատացնելու համար 300 միլիոն նվիրեցիք, այս երիտասարդները, որոնք հայ ազգի փրկության համար կանգնած պայքարում են, հավաքեցիք այն, որը նողկալի գումար էր։ Բայց հարցը դա չէ, հարցը նա է, որը դիմվել է մեզ, ինչի պաշտպանում ենք մենք սրանց, ես եւ հատկապես մեր ամբողջ կառույցը պաշտպանում է այս մարդկանց։ Հարցը կայանում է նրանում, որ այս մարդկանց ոչ ոք էլ պաշտպան չի կանգնում, ամեն մարդ իր պաշտպանն է։ Այստեղ կարևորը նպատակն է, թե այս մարդիկ ինչ նպատակի համար են պայքարում։ Եվ նրանք նպատակը պարզ դրել են, նպատակը մեր փաստաթղթի ձեռքբերումն է, թեկուս և միայն որպես փաստաթուղթ աշխարհին, մակին, ներկայացնելով, որ Անգլիայի, Ֆրանսիայի, Իտալիայի և ԱՄՆ-ի կատարած քայլերի համապատասխան առաջին համաշխարհային պատերազմում այս ամենը հանդիսանում է հայ ազգի անձնագիրը։ Իսկ թե սրանցից ով է, ինչ է կատարում, ինչ է կատարել, թեկուս սրանց ինչպես են, եթե նույնիսկ օգտագործել են Լևոն Սերժ, Ռոբերտ, կամ հետագայում դուրս են եկել այդ թակարդից, կամ այսօր միավորվել են, ով է սրանց տերը, կամ տեր ունեն թե չունեն, և այսօր պայքարում են նրա համար, որ հայոց անձնագիրը մենք ունենանք, որը ամենակարևոր ազգն է ցանկացած ազգի համար։ Նորից շեշտում եք այն, որ ինչու ենք, և ես հատկապես ինչու պաշտպանում եմ այս մարդկանց։ Իմիջալյոց Բևերը սա մարդ չէ, սա մարդկանց խումբ է, որոնք հանուն նպատակի, հանուն հայ ազգի, հանուն ինչ-որ ծրագրի, որը առկա է և որը իրականություն է, պայքարում են դրա համար։ Նրանք Նիկոլի նման չեն պայքարում բոլորին ասֆալտին փռեն, մի մասին ասֆալտից ցավակեն, հետո ասեն, ես այդպիսի բան չեմ ասել, այս մարդիկ խելացի մարդիկ են, թե որքան են պատրաստված և ինչ են անում այս մարդիկ, ճիշտ է, վերին էշելոններում չեն եղել և չեն ունեցել այդ կապերը, և չեն ունեցել այդ ֆինանսական հնարավորությունները, որպեսզի ավելի առաջ տանեն այդ ամենը, բայց այսօր կանգնած են նրա համար, որպեսզի փրկեն Հայաստանը, փրկեն այն, որը հանդիսանում է նաև իրենց անձնագիրը։ Եթե այս մարդիկ կանգնել են իրենց երկրի վրա ապրելու
տարածության անձնագիրը ձեռք բերելու, ապա միայն այս մի քանի հոգին պետք է այդտեղ ապրեն, 10 միլիոն հայերը ոչխարի նման պետք է առածեն, դիմում են բոլորիդ։ Եվ այստեղ շեշտեմ նաև մեկ հայ գործարարի, որը մեր Մոսոյի էջում իմ ֆիլմերից մեկի տակ գրել էր, որ հա ինչ անենք, հիմա էլ Զանգեզուրից մի կտոր տանք, այ ոչխար, եթե քո բիզնեսից 100 ռուբլի մեկը թռցնի, գլուխը կկտրես։ Եվ ինքը գտնվում է Ռուսաստանի արևելյան մասում, այ ոչխար, դա ոչ քո տարածությունն է, ոչ քո տերիտորիան է, այս մարդիկ պայքարում են իրենց տարածության, նրա համար, որ այդտեղ իրենց ապուպապերը և իրենք պետք է իրենց թորներով, ծորներով այդտեղ բնակվին, դու ինչ համար ես պայքարում, որ հիմա էլ Զանգեզուրի մի մասը տան։ Եվ այդպիսի տականքները շատ են հայ ազգի մեջ, և դա բխում է նրանից, որ չի տարվել ազգասիրության ոչ մի գաղափարախոսություն, ոչ կոմունիստների ժամանակ, ոչ դրանից հետո, այլ միայն ազգին պարրակտել, որտեղ սառնարանը լիքը կլինի, այնտեղ դու հայ ես, այնտեղ դու թագավոր ես, որտեղ չէ դու ոչինչ ես։ Իսկ այս մարդկանց ծրագիրը լրիվ պարզ է, և այդ ծրագիրը, այս քարտեզը միշտ ներկայացվել է դեռ 100 տարվա ընթացքում անընդհատ, թե ասալայի, թե արևմտյան Հայաստանի ցանկացած մարդ այս ամենի մասին գիտի, միայն Հայաստանում նույնիսկ Արցախի մասին գաղափար չունեին, որ Արցախը կա կամ այստեղ Բոգդանովկան, ախալքալակ, ախալցխան մերն է, կամ նաև այստեղ ծովում մենք ունեցել ենք նաև մեր մասը։ Դա խոսում է ազգի անգրագիտության մասին և անտարբերության մասին։ Այժմ մի քանի հարցերի մասին խոսեմ, և հիմնական հարցը, որպեսի ձեզ հասկանալի լինի։ Վանո և Նիկոլ։ Ինչպես տեսանք, Վանոյի դագաղը բերեցին փակ։ Լինելով Լևոնի գործընկերը, որոնք Հայաստանը տանում էին կործանման, սա իրավունք էլ չուներ Հայաստանում թաղվել, միևնույն ժամանակ դագաղում ոչ մի Վանոյլ չի եղել։ Դա կեղծիք է, եթե դա կեղծիք չէր, կարող էին լավ զմրսել և բոլորն էլ տեսնեին, որ դագաղի մեջ այդ շունն է սատկած։ Եվ եթե մենք դիտում ենք 90-ական թվականներին, նրանց նստած ժամանակ արդեն ՀՇ-ի, արդեն այս լակոտին առաջ էին քաշել և այս լակոտին պատրաստում էին այս օրվա համար։ Դրա համար, երբ որ շեշտեցի, որ որևէ մեկը տեսել եք, որ նա սատկել է, ոչ ոք էլ այդ մասին տեղյակ չէ։ Նույնը այդ թվականներից Վանոն և Կորը երկուսն էլ պատրաստում էին այս լակոտին այսօրվա համար, որպիսի նա դա հանձներ։ Եվ դրա համար էլ Թուրքիայի պատասխանը այն հարցին, որ պետք է չհարցակվեն դրա վրա, Նիկոլը ժողովրդի կողմից ընտրված է, և որ Նիկոլը ժողովրդի կողմից չի ընտրվել վերջին անգամ, այլ դա կեղծիք է, հատուկ է արված եղել, որպիսի հանձնի Մեղրին, Զանգեզուրը և հետագայում Հայաստանը, նույնիսկ ամնում են զարմացած, թե այս շունը ով է և իրենից ինչ է ներկայացնում։ Նրա ճակատագրի մասին չասեմ, դաժանագիր ճակատագիր է ունենալու ընտանյոք հանդերձ, ոչ թե հայերի կողմից, այլ կամ ռուսների, կամ ամերիկացիների կողմից։ Եվ ձեզ շեշտեմ նաև մեկ փաստ, որ հայերը անտարբեր եք։ Սասնա ծառեր այս գործողության ժամանակ, թե այս գործողությունը իրական էր, թե իրական չէր, բայց փաստերը խոսում են այն մասին,
Այս անդամներից մեկը, որի ավելորդ անունը Մնո է, իր շրջապատի համար, խոսել է մի տեղ, որ տղաներին խոսք են տվել ներսից, որ կարող եք հեղափոխություն անել այնտեղ, այսքան զենք, այսքան ամեն ինչ կա, և մենք կթողնենք, որ դուք վերցնեք։ Եվ այս մարդիկ վերցրեցին այդ ՊՊՑ գունդը։ Բոլորս էլ հիշում ենք, բացի Սարիթաղի մի քանի տղաներից, որոնք փողոցն էին փակել և սկսեցին ոստիկանների հետ մենամարտի մտնել, և մոտարապես 500-ից 1000 հոգի, այլևս ոչ մի հայ, ոչ մի քաղաքից, ոչ մի գյուղից, թեկուս Երևանի հենց թեկուս 100,000 հայ չհավաքվեց, որպեսի պաշտպան կանգնել հենց իր ընտանիքին, մտներ ՊՊՑ գունդ, ոստիկաններին տրորելով, վերցներ զենքը և կանգներ իր դռան դեմը զենքով։ Ես չեմ ասում Հայաստանը պաշտպաներ կամ որևէ մեկի։ Եվ այսօր մեկ ասի, որ սրան եք կասկածում, նրան եք կասկածում, կասկածնելով ամբողջ երկիրն եք կորցնում նաև ձեր պատիվը, որը վաղուց եք կորցրել։ Դոդի Գագոյի մի խնջույքի ժամանակ ինչ-որ մի, թե անոնն ինչ է, եկեղեցի էր հասնում, ենտեղ տեսա, որ վերջում լիմոնադի, պեպսի և ֆանտայի շշեր էի հավաքում, և այդ կարգի մարդիկ, թեկուզ մարդը սովամար լիներ, այդպիսի քայլի գնար, դրանից հետո դուք իրավունք ունեք կոչվելու հայ, կամ դրանից հետո իրավունք ունեք, կամ դուք պետք է կանգնեիք այս մարդկանց կողքին։ Դրա համար Հայաստանում չկա այն մարդիկ, որոնք կարող են միավորվել, միայն եթե գարանտիա տա Լևոնը կամ Սերժը, վաղը այս տղաներին էլ կմորթեք, միայն թե ձեզ համար, մեկ օրվա համար, ձեզ թիթեռի կյանքով լավ լինի։ Եվ այժմ ամենակարևորը. Ազգությամբ կիսահայ Բիլ Դեբայլերը, որը հանդիսանում է նաև Ամերիկայի, Կանադայի, Միացյալ Թագավորության լավագույն էքսպերտներից մեկը, և նրանք էլ լավ գիտեն, որ ինքը ավելի շատ համագործակցել է հայկական արքայի ծարքաների, հրահանգների կատարման և ուսումնասիրել նրանց պահանջները և այլն։ 19 թվականի թագավորական պալատի ելույթը այսպիսին է եղել. Քանի որ աշխարհը շեղել է իր բնական և բնականոն ունից, պետք է աշխարհը վերադարձվի իր բնականոն բնույթին, այսինքն աշխարհի բնակչությունը պետք է 5 անգամ կրճատվի մինիմում, պետք է բարձահարկերը վերանան լինեն հողամասով տներ, ազգերը, ցեղերը, որոնք որտեղից բերվել են, պետք է վերադարձվեն իրենց բնակավայրը, որպեսի համաշխարային աղետի ժամանակ, որը և բացատրել է, թե ինչպես կարող է տեղի ունենալ մագնիսական դետեդաշտերի ոչնչացման և ձևափոխման ժամանակ, և նոր կառուցման ժամանակ, հայտարարել է և ցուցադրել այդ ամենը, որը եթե ասեմ էլ, ես իմ ֆիլմերում խոսել եմ այդ դաշտերի մասին բազմաթիվ անգամ, այն մասին է խոսում, որ կարող են շատ քիչ մարդիկ գոյատևել
խոշոր աղետի ժամանակ, որին պետք է պատրաստել ոչ թե 100 տարի, 1000 տարի, այլ պետք է պատրաստվել ամենից քիչը 5000 տարի, եւ որը մոտենում է մեզ։ Դրա համար թագավորական ընտանիքը եւ անգլոսաքսերը որոշեցին, որը ես այս մասին ստացել եմ ավելի ուշ, 22 թվականի մարտ ամսին, եւ որը բաց թողում էի կատարում, որպեսի համապատասխան պային նշեմ, որ պետք է վերադարձվեն ամեն ինչ իր տեղը, որտեղից վերցվել է, բոլորը պետք է վերադարձվեն իրենց տեղերը։ Եվ սա է պատճառը եւ նահանգների եւ Անգլիայի զայրույթը եւ միևնույն ժամանակ դժգոհությունը, թե ես ինչ սրիկայություն է կատարվում Հայաստանում եւ այս խեղկատակը ով է իրենից ինչ է ներկայացնում, որը ամեն ԱՄՆ-ի կամ Անգլիայի կամ Եվրոմիության ամեն առաջարկին ընդդիմանում է։ Ինձ թվում է հասկացակ այս ամենը։ Եվ մի քանի մարդկանց խնդրանքով նաև պատասխանեմ այս հարցին։ Ռուսաստան, չեմ ուզում նոր նկար կպցնել, Ռուսաստան, ովքեր են հանդիսանում ռուս ազգ, խելացի մարդիկ, եթե դիտարկում են աշխարհի քարտեզը կամ կարդում այն հետազոտությունները, ինչ կատարվել է տարբեր երկրներում, տեսնում եմ, որ Քրիստոսից մի քիչ առաջ և Քրիստոսից անմիջապես հետո, երբ որ մենք քրիստոնեությունն ենք ընդունում, Ուկրաինայում արդեն կար Կևյան Ռուս, Լեհաստանում, որը հայերեն Լեհաստան է իրենց լեզվով Պոլշա, լեհերը եղել են դեռ Քրիստոսից առաջ, հայերը շեշտել են այդ մաս։ Ռուսաստան կամ Մոսկվա այդ մասին ոչ մի խոսք չի եղել։ Եվ Սելջուկ թուրքերի և մոգոլների, թաթարների, արշավանքների ժամանակ, կողանալով Կևյան Ռուսից, Լեհաստանից, Ֆինլանդիայից, այդ մոտակա երկրներից կանանց, խաչասերվելով առաջացել են ինչ-որ ստեղծելով 8-9-րդ դարում մի տեսակ, հատկապես մոգոլները, որին իբր անվանել են ռուս, որից հետո նրանց խաչասերել են նաև թաթարների հետ։ Եվ եթե դուք լինեք Ռուսաստանում և թեկուզ Մոսկվայում և պատահական 100 մարդու կամ 1000 մարդու դիմեք, թե ազգությամբ ով է, և երկար զրուցեք, և նրանք եթե չկեղծեն ձեզ, ապա անմիջապես կհասկանաք, որ 70-80%-ը, որը ռուս ազնագիր ունի, դրանք բոլորը թաթարներ են, մեծ մաս։ Եվ այլ ծագումներ ունեցող, իսկ որ երկու կոմ ռուս, այդպիսին հնարավոր է գտնեք 10,000-ից մեկի, եթե իրականում նրանք ճշմարտությունը խոսեն ձեզ հետ։ Այսինքն այդ տարածությունում
հատկապես Ուրալից այն կողմ, այդ ցեղատեսակները, որոնք անցել են Ուրալից դեպի արևմուտք, մի մասը խաչասերվելով իրենց անվանելով Ռուս, և որը նաև պրոպագանդա է եղել կոմունիստների ժամանակ, մեծ մասը թեկուս հայերը Պողոսով, այս մյուսը Բաղդասարով և այլն այդպես փոխվել են Լավրովը և այլն, ապա հասկանալի կդառնաց ձեզ, որ ռուս ազգ գոյություն չունի. Դրանք նույն մոգոլա, թաթարա, թուրքատեսակ ցեղախմբերն են, որոնք բնակվում են նույն ձևով աղետալի իրավիճակ է Ռուսաստանի գյուղերում, փոքր քաղաքներում, միայն Մոսկվա, Լենինգրադ կամ ծովափային մի քանի քաղաքներ ցուցադրելով, դա չի նշանակում, որ այդտեղ կուլտուրա է և այդտեղ զարգացում կա։ Այսինքն նրանք չունեն ընտանիք, տուն, տեղ կառուցելու ցանկություն, ձև, որը իրենց արմատներում պետք է լինի, որը կա ուկրաինացիների արմատներում, սերբերի արմատներում, լեհերի արմատներում, սլովյակների արմատներում, որը չկա այդ ռուս կոչվածների արմատներում։ Եվ այսօր թող զարմանալի չթվա, որ այդ երկու տեսակը այդ մասից եկած Ուրալից արևելք և Չինաստանից վերև, դրանք բոլորը նույն տեսակներն են, նույն խայտառակ տեսակն են, որոնք ոչինչի ընդունակ չեն, կարող են նույնիսկ սատկեն, բայց ոչինչ էլ չեն կատարի, որպիսի ապրեն։ Դրա համար այդպիսի տախտկալի իրավիճակում է գտնվում հենց Շայգուի աշխարամասը և այլ աշխարամասը։ Եվ թող ձեզ համար զարմանալի չթվա, երբ որ շեշտում էի, որ թուրքերը, դրանք արդեն խաչասերված հայերից, հույներից և մնացածից տեսակներն են, որոնք նորմալ ապրում են մարդու նման, որոնք ինչ-որ չապով գեները անցել են նրանց, մնացած թուրքերը նույն իրավիճակում են։ Ինչպես շեշտեցի, Բաքվում տվել էին հայերին և արիստոկրատ թուրքերին, ադրբեջանցիներին քշել էին քաղաքի ծայրամասերը, կենտրոնի այդ տները տվել էին ոչխար պահող միլիոնատերերին, քանի որ նրանք ոչ հագնվում են, ոչ ուտում խմում են, գումարը հավաքել են, և նույնը քաղաքի կենտրոնում տան մեջ ոչխար են պահում և այլ։ Եվ այդ ապրելակերպը նրանց չի փոխվելու, հետամնացությունը դա դարերով է եկել և դարերով նստած է նրանց մեջ, իսկ որ Պուտինը մեծ Ռուսաստան և այլան, այդպիսի բան չկա, Անգլիային այդ ժամանակ ձեռք է տվել, որպիսի միավորվեն մեկ թրի տակ այդ երկրները, կատարել է, դա այժմ ձեռք չի տալիս, վերացնում է ամեն ինչ, բոլորին ուղարկում է իրենց տեղը։ Եվ այսօր ամենակարևոր հարցը Նիկոլին վերացնելու, այդ մասոն լակոտին վերացնելու, և այս հարցն է, և ինչի համար այս մարդը, որը նաև ծառայում է, իրենք անգլացիք լավ գիտեն, թակորական ընտանիքը, որ ծառայում է նաև հայ արքայից արքային, և որը ազգությամբ կիսահայ է, և որը կոնկրետ ծրագրեր է ներկայացնում նաև Անգլիայի, նրանք այդ ամենը հասկացել են, որպիսի աղետի ժամանակ գոնե ամեն մի տեսակից 5-10 մարդ կարողանա գոյատևել, դրա համար նրանք անցնում են այլ ռեժիմի, աշխարը այլ կարգավիճակ, այլ քարտեզ է լինելու և այլ վիճակով են ապելու սրանից հետո մարդիկ։ Սա չեմ ասում և չէ էլ խոսա այս մասին, որպիսի փափուկ բարձ տնեք ձեր գլխի տակ, հնարավոր է ձեր ոչխարության
Հայաստանցիների և դրսում գտնվող հայերի ոչխարության երեսից, Հայաստանը լրիվ սրբեն աշխարհի երեսից, հետագայում դրսի հայերին բերեն, իրենք ընդունեն այս տարածքը Հայաստան, բերեն և այնտեղ բնակեցնեն, ինչպես նշեցի, սա է կարևորը, որը փոխեց անգլիացիների լրիվ մտածելակերպը և աշխարհի կառավարման ձևը, դրա համար երրորդ համաշխարհային կոչվածը փորձում են կատարել այս ձևով, որը ներկայացրել է մեր, կարելի ասել, ազգակիցը, որը մեծ ներդրում ունի այն հարցերում, թագավորական պալատի բոլոր հարցերում, թե որտեղ ինչ շեղումներ, առանց վախի մարդը բոլորը արտահայտվել է, որտեղ ինչ շեղումներ ունեն, որտեղ ինչ պետք է կատարվել և որը կարող է անդառնալի դառնալ մարդկության համար, ընդհանուր մարդկության համար. Այսքանը և մեկ անգամ ծնվել ենք, մեկ անգամ պետք է մահանանք. Եթե վախենալ, որ պետք է գնալ միտինգի և քարով կամ փայտով պետք է խփեն մահանանք, ապա կարող ենք տան նստած լինել և կարող է դրսից ինչ-որ մի բան կամ պատից կախված ժամացույցն էլ ընկնի մեր գլխին և մահանանք. Դրա համար արժանապատիվ ապրելը և պատիվ ունենալը դա մարդկային հատկությունն է, սողոնին նման համաձայնվել տականքների ռեժիմին, դա արդեն անասունը նույնպես այդ քայլին չի դիմի, այսքանը։